պատրոնը օգնականն է, որին նշանակում է խնամակալության հոգաբարձության մարմինը անձի համաձայնությամբ։ Պատրոնը կնքում է պայմանագիր հավատարմագրային կառավարման գույքի կամ հանձնարարության եւ սկսում է տնօրինել անձի գույքը։ Սակայն ցանկացած գործարք, որ կազմակերպվում է եւ ստորագրվում է պատրոնի կողմից, պիտի արժանանա տվյալ անձի համաձայնության, այսինքն պիտի տրվի համաձայնություն, կլինի կենցաղային գործարքներ, կլինի, չգիտեմ, ապրուստամիջոց ձեռք բերելու մասով։ Պատրոնի ինստիտուտը հետաքրքիր ինստիտուտ է, բայց կիրառական չի, բայց ես խորհուրդ կտամ մեր տարեցներին, նրանց, ովքեր գիտակցում են կարևորությունը, իրենց գործողությունների նշանակությունը, կարող են դիմել խնամակալության հոգաբարձության մարմիններին եւ իրենց համաձայնությամբ սահմանվի պատրոն։ Այս դեպքում պատրոնի գործողությունները վերահսկելի են, բայց այն դեպքում, երբ գույքի նկատմամբ իրավունքներից են հրաժարվում, այս դեպքում վերահսկելիությունը բարդանում է։ Ես պրակտիկայում հանդիպում եմ շատ դեպքերի, երբ գալիս են, երբ խորհուրդ եմ տալիս կտակ, ես հասկանում եմ, որ շատ ու շատերը, ում պիտի կտակվի գույքը, չեն ցանկանում, որովհետև վախենում են, որ տարեցը կարող է հետագայում փոխել։ Բայց եթե մենք նայում ենք զուտ մեր սիրելի տատիկ պապիկների տեսանկյունից, ես միաժամանակ հաստատ աներկբա առաջարկում եմ կտակ։ Եկեք մի քիչ ավելի մանրամասնենք զուտ գործընթացը։ Կտակային կարգադրություն կատարելիս անձը, տարեց անձը հաղորդակցում է, շփվում է միայն նոտարի հետ, իրավաբանի հետ, այ եթե քայլ առ քայլ հուշենք եղանակը, ինչպես է դա կազմվում, ում պետք է դիմել։ Եվ ասացիք, որ գաղտնի է, ումից է գաղտնի։ Այո։ Ասեմ ձեզ, որ ցանկացած նոտարական տարածքում կարող են մոտենալ տատիկ պապիկները եւ հայտնել իրենց կամքը։ Եթե նոտարը հասկանում է, որ տվյալ անձը այդ պահի դրությամբ գիտակցում է իր գործողությունների հետևանքները, գիտակից է, շատ անհրաժեշտ փաստաթղթերի մեծ ծավալ էլ չկա, ընդամենը պահանջում է, եթե գույքի կազմը հայտնի է, տեղեկատվություն գույքի կազմի վերաբերյալ եւ անձը հաստատող փաստաթուղթ, նոտարը կազմում է կտակ, որի բովանդակության վերաբերյալ չի կարող որևէ մեկին տեղեկացնել, այսինքն գաղտնի է այս տեղեկատվությունը, նույնիսկ կան փակ կտակներ կազմելու հնարավորություն, երբ նույնիսկ նոտարը չգիտի այդ կտակի բովանդակությունը։ Իսկ երբ են այդ մասին իմանում եւ ինչ եղանակով։ Օրենսդրության համաձայն կտակի բովանդակության մասին ժառանգները կարող են իմանալ միայն կտակարարի մահից հետո։ 6 ամսյա ժամկետում, երբ բացվում է ժառանգություն, արդեն իսկ տեղեկացվում են կտակի բովանդակության վերաբերյալ։ Մինչ այդ, եթե նույնիսկ փոխվում է կտակը կտակարարի կողմից, կտակարարը կարող է պատճառների մասին որևէ մեկին, այդ թվում նաև նոտարին չհայտնել։ Եվ այդ փոփոխությունները, լրացումները, նույնիսկ կտակի վերացումը բացառապես գաղտնի է։ Ես ճիշտ եմ հասկանում ձեզ արդյոք, որ տարեց մարդու, այսպես ասած, մահվանից հետո 6-ամսյա ժամկետում ի հայտ է գալիս կտակը եւ անգամ հարազատները, զավակները կարող են չիմանալ, որ իրենց ծնողը կտակ ունի։ Այո, լինում են դեպքեր, բայց սովորաբար տեղեկացված են լինում ժառանգները, բայց պրակտիկայում ես իրոք հանդիպել եմ դեպքեր, երբ զարմացել են, որովհետև պարզվել է, որ կտակարարը ամբողջապես ժառանգներին զրկել է իրենց պատկանող գույքից, այսինքն որ պիտի ստանային, ամբողջապես զրկել է։ Պրակտիկայում նման դեպքեր եւս հանդիպում են։ Հօգուտ որևէ այլ անձի, հօգուտ պետական։ Օրենսդրությունը սահմանում է, որ կտակարարը ցանկացած անձի, նույնիսկ արտասահմանյան կազմակերպության կարող է կտակել իրեն պատկանող գույքը։ Չկան բացառություններ։ Տիկին Քոչյան, գանք սրանից բխող հաջորդ հարցին։ Շատ հաճախ տարեց մարդիկ ունենում են հաշմանդամություն, ունենում են հիշողության հետ կապված խնդիրներ։ Այս դեպքում որքանով են արդարացի եւ իրավաչափ այդ գործողությունները, որովհետեւ, օրինակ, կարող են դեմենցիայով պայմանավորված, օրինակ, կասկածամտություն կամ թյուրըմբռնումներ կամ կոգնիտիվ գործառույթների խանգարման պատճառով այդպես որոշում կայացնել եւ զրկել հարազատներին, գուցե հոգատար սրտացավ երեխաներին ունեցվածքից։ Այս դեպքում որևէ կարգավորում, որևէ բարեփոխում չկա, կամ փոփոխություն, որպեսզի մարդը ինչ որ տարիքից հետո գոնե առողջական վիճակի գնահատումը անցնի, նոր կտակը կազմի կամ այդ կարգադրությունը ներկայացնի նոտարին։ Ընդհանրապես ասեմ, որ մեր օրենսդրությունը սահմանում է հետևյալը. եթե անձը չի գիտակցում իր գործողությունների հետևանքները, շահագրգիռ անձանց դիմումով կարող է դատանի վճռով ճանաչվել անգործունակ եւ նշանակվում է խնամակալ, խնամակալը որոշում է գույքի ճակատագիրը, բայց իհարկե գործում է բացառապես ի շահ, հօգուտ անգործունակ ճանաչված անձի։ Այն դեպքում, երբ անձը գործունակ է, իսկ գործունակության ստուգման կոնկրետ չափանիշներ չկան, բայց նոտարները, երբ իրենց մոտ կազմակերպում են գործարքի վավերացում, կոնկրետ զրուցում են, բացի այդ երբեմն ուզում են բժշկական փաստաթղթեր, որ տվյալ անձը չունի մտավոր հաշմանդամություն, այսպես ձևակերպենք, այսինքն գիտակցում է իր գործողությունների հետևանքները, չունի խնդիրներ ու վավերացնում են գործարքը։ Նոտարները ստուգում են, բայց բոլոր դեպքերում ռիսկ է այդ գործարքի վավերացումը, որովհետև միայն վեճերի դեպքում է ի հայտ գալիս, արդյոք ճիշտ է վարվել նոտարը, թե ոչ։ Օրինակ, հիշողության խնդիր ունեցող, Ալցհայմերի հիվանդություն ունեցող անձը կարող է մոտենալ նոտարին եւ քանի որ ունի հիշողության խնդիր, օրինակ, կտակել իր ունեցվածքը այն որդուն, որ վաղամեռիկ է, չկա արդեն։ Նայեք, մեր օրենսդրությունը սահմանում է կտակը անվավեր ճանաչելու հնարավորություն, որովհետեւ բոլոր դեպքերում կտակը գործարք է, բայց դա միայն կարող են հետագայում անել ժառանգները, եթե կան համապատասխան հիմքեր։ Բոլոր դեպքերում, եթե անձը դատական ակտով հաստատված չի, որ անգործունակ է, ելնում են այն կախավարկածից, որ գիտակցում է իր գործողությունների հետևանքները, բայց հավատացեք, պրակտիկայում ամեն ինչ հնարավոր է։ Նույնիսկ մենք հանդիպել ենք դեպքեր, որ տարեցը եղել է բացառապես անգրագետ։ Ինչ են արել նրա ապագա ժառանգներում պիտի կտակեր։ Սովորացրել են, այսինքն այնպես են պատրաստել, որ կարողանա իր անուն ազգանունը նկարի զուտ, եւ կազմակերպել են գործարքի ստորագրումը։ Այսինքն, եթե ինչ որ մեկը, այսինքն եթե ինչ որ մեկը նպատակադրված կերպով ցանկանում է, որ գույքային իրավունքները գույքի նկատմամբ փոխանցվեն իրեն, հավատացեք, միշտ միջոցներ գտնվում է, որպեսզի այդ գործարքը ստորագրվի։ Եթե եկել է պահը ընտրություն կատարելու, գոնե մեր տարեց քաղաքացիները, ինչպես նաև ոչ տարեց քաղաքացիները կազմեն կտակ։ Կտակը անձի կամքի ազատ արտահայտման ձև է։ Նախ կտակի մասով օրենսդրությունը երաշխավորում է գաղտնիություն։ Ի տարբերություն նվիրատվության գործարքի, կտակը միակողմանի գործարք է, կտակային կարգադրությունը կարող է փոփոխվել, լրացվել, կարող է կտակը վերացվել։ Բացի այդ, կտակով ցանկացած անձի կարող է զրկել ժառանգ լինելու իր իրավունքից։ Կարող է ցանկացած գույք կտակարարը կտակել ցանկացած անձի, որոշել վերջիններիս բաժինները։ Այսինքն կտակը ավելի լայն հնարավորություն է, եւ երբ հնչեցվում է հարց նվիրատվության գործարք թե կտակ, ես աներկբա միշտ բոլորին խորհուրդ եմ տալիս կազմել կտակ։ Արեք այդ կարգադրությունը եւ ընթացքում կտակը ձեզ չի կաշկանդում, որպեսզի տնօրինեք։ Այսինքն գույքի նկատմամբ իրավունքները պահպանվում են։ Նայեք, մեր պրակտիկայում շատ քիչ է տարածված, բայց ես նաև խորհուրդ կտամ հետևյալը. եթե ունեք ժառանգներ, ըստ օրենքի ժառանգներ առաջի կամ երկրորդ հերթի, որոնց մասով մտահոգություն ունեք, որ ձեզանից հետո իրենք կստանան ժառանգություն, բայց անարժան են, ձեր նկատմամբ լավ վերաբերմունք չեն ցուցաբերում, ձեր մասին չեն հոգում, ես ուղղակի խորհուրդ կտամ ոչ թե այդ այդ խնդրից ելնելով կտակել այլոց, այլ ուղղակի կտակով զրկել նրանց ձեր ժառանգը լինելու իրավունքից։ Այսինքն զուտ զրկումը հնարավորություն կտա այն անձանց, որոնք ձեր ժառանգն են, մնացածին, ձեզանից հետո ստանալ ժառանգություն։ Երբ անձը գիտի, որ գույքը իրեն են կտակել, ինքը շարունակում է հոգալ, որովհետև ամեն պահ վախ կա իր մոտ, որ կարող է կտակային կարգադրությունը փոխվել։ Եվ սա արդեն իսկ տարեցների համար շատ կարևոր է։ Այսինքն ինքը գույքը տալիս է, բայց հիմա դրա դիմաց ստանում է խնամք, հոգատարություն եւ ամենակարևորը չի լինում անտարբերություն նրա կյանքի նկատմամբ։